Եվրոմեդիայի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանն այս կիրակի իր հերթական բեմականացված պատարագը կազմակերպելու է Թալինի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ողջ կազմը Փաշինյանի գլխավորությամբ լինելու է Թալինում։ Մեր աղբյուրների փոխանցմամբ Թալինի համայնքապետարանի աշխատակիցներին, դպրոցների ու մանկապարտեզների անձնակազմին արդեն հրահանգ է իջեցվել անպայման մասնակցել Փաշինյանի համար մատուցվող պատարագին, այսպես կոչված մասովկան ապահովելու համար։ Հիշեցնենք, հունվարի 6-ին Թալինի համայնքապետ Տավրոս Սափայանն ու Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները թույլ չտվեցին Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանային Տեր Հայկ Քոչարյանին մուտք գործել եկեղեցի և պատարագ մատուցել, պնդելով, թե ծեսը պետք է անի իրենց քահանան, կարգալույծ հռչակված քահանա Տեր Թադեն։ Եկեղեցում էս պատարագի համար ոտք դրած մենք եկեղեցական հենց ինքը։ Մեզ պետք չի, ես ամենայն հարգանքով հարգում եմ Տեր Հայկին։ Հայկը չի մտնել։ Հայկը աղոթում է, դուրս գա, ծես չի անում։ Հայգերից աղոթում է, դուրս գա, դու հայգերի ես աղոթում, դուրս գա։ Այդ ժամանակ տեղում էին նաև մեծ թվով ոստիկանական ուժեր, փոխոստիկանապետ Կարեն Հակոբյանի գլխավորությամբ։